Պարոն Ապետյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, երբ որ դիտարկում եք այս բարեփոխումների հայեցակարգը նշված ուրեմն նաև այն ինչ ներկայացվեց այստեղ, կուսակցության ներկայացուցիչ որպես, որը որ գտնվում է խորհրդարանից դուրս, գործում է այս պահին խորհրդարանից դուրս։ Ինչ եք կարծում ձեր նման կուսակցությունների համար, այս բարեփոխումները ավելի հեշտացնում են գործունեությունը արտախորհրդարանական կուսակցությունների համար, հնարավորություններ ստեղծում են, որպեսզի այդ կուսակցությունները կարողանան հեշտությամբ մուտք գործել, հնարավորինս հեշտացում է նրանց մուտքը դեպի խորհրդարան, թե ոչ։ Խնդրեմ։ Նախ շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռելու համար։ Այս նախագծի հայեցակարգի հետ ես ունեմ մի շարք խնդիրներ, բայց ֆինանսավորման հատվածը այն հատվածներից է, որի հետ ես հնարավորինս քիչ խնդիրներ ունեմ։ Այսինքն բավականին հետաքրքիր ձևակերպումներ են տրված ու հետաքրքիր մեխանիզմներ են դրված։ Այստեղ ես որոշ կետերում ունեմ այլ մոտեցումներ, որոնց հետ կապված ցավոք սրտի դեռևս չեմ լսել, թե քանի որ այդ փաստարկները, այդ մոտեցումները հնչել են, առաջարկները ոչ միշտ են իմը մերը, ասենք, առաջարկներից մեկը, որը ինձ համար ընդունելի էր, իրազեկ քաղաքացիների միավորման առաջարկներ հանրային ֆինանսավորման մասով, որ քաղաքացիները ունենան մասնաբաժնի իրավունք, այսինքն հարկերի ինչ հատվածա, որ իրանցից գնում է դեպի կուսակցություններ ու իրանք որոշեն, թե որ կուսակցության է դա գնա, եթե չեմ սխալվում, այդ ձևակերպմամբ դուք դա առաջարկում էիք, եւ ինձ համար առ այսօր հարցականի տակ է, թե ինչու է որոշվել այս մեխանիզմը չկիրառել։ Ես ունեմ խնդիր նրա հետ կամ առնվազն ունեցել եմ խնդիր նրա հետ, որովհետեւ ինչ որ ժամանակ ձևակերպումից դա էր ենթադրում, որ ընտրական տարում ըստ էության կուսակցության գործունեության ֆինանսավորումը ու ընտրարշավի ֆինանսավորումը մեկ ընդհանուր բանի տակ են դնում։ Հիմա դա փոփոխվել է արդեն ու հստակեցված է երկու առանձին ֆոնդեր են, սա արդեն իր հերթին լավ է։ Տեսեք, դուք հարց եք տալիս, ինչքանով սա կհեշտացնի մեր գործունեությունը։ Ինձ համար, որպես այդպեսին, մեծ խնդիր չի, թե մեր գործունեությունը կհեշտացվի, թե չէ քաղաքականությունը դժվարությունների տարածք է, այո, լավ չի լինի, եթե խոչընդոտների դաշտ մտնենք, բայց երբեք հեշտ որպես այդպեսին չի լինում։ Ինձ համար խնդիրը ավելի ուրիշ բան է։ Ինձ համար խնդիրը միջավայրն է, որում մենք գործելու ենք, այսինքն ոչ թե մեր հնարավորությունները, այլ ընդհանուր դաշտի վիճակը եւ խաղի կանոնների հավասարությունը։ Եվ այս առումով հայեցակարգի ու նախագծի հետ ես բազմազան խնդիրներ ունեմ, որի վերաբերյալ կարծում եմ առիթ կունենամ հայեցակարգի ու նախագծի վերջնական տարբերակներով հրապարակումից հետո, որովհետև իմ ունեցած տեղեկություններով ու իմ որոնումներով լայն հանրության համար դեռևս հասանելի չէ նախագիծը։ Դրա հրապարակումից հետո ես առիթ կունենամ դրան անդրադառնալու, մենք առիթ կունենանք դրան անդրադառնալու, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, ստեղծվում են կարգավորումներ, որոնք, այսպես ասած, փոքր ձկների համար ունեն կանխարգելող հնարավորություն, մեծերի համար կա դա շրջանցելու հնարավորություն։ Այսինքն մենք անցնելու ենք գործընթացներով, որոնք վարչարական իմաստով աշխատանք են պահանջում, մենք դա անելու ենք ու մենք չենք տրտնջում դրանից, բայց խնդիրը նա է, որ դա մեր կողմից այն դեպքում, երբ որ բացի բարոյականությունը, ազնիվ մղումները եւ այլն, օբյեկտիվորեն չկա դրա հնարավորությունը, փոքր կուսակցությունը այդպիսի ձեռնարկությունների չի կարող գնա, մեծ կուսակցության դեպքում դա չի պահում իրան այդ ամեն ինչից, այսինքն նույն ֆինանսավորման կարգը շրջանցելը, ես չեմ կարծում, թե մեծ կապեր ու խոշոր կորպորացիաներում ներգրավվածություն ունեցող մարդուն, եթե ինքը կուսակցության ղեկավարը անդամ է, իր համար ես չեմ կարծում, թե մեծ դժվարություն է Հայաստանի քաղաքացիների միջոցով միլիոններ փոխանցել ու չբացահայտվել, որովհետև դա կազմակերպի Հայաստանի յուրիսդիկցիայից դուրս գտնվող տարածքում։ Հաշվետվությունների մասով նույն խնդիրները կարող առաջանա։ Այսպիսի հարցեր կան, որոնք ինձ մոտ մտավախություն են առաջացնում, որ այն զսպիչ գործիքները, որ մենք կիրառում ենք այսօր,
արդյոք չեն հանգեցնի նրա, որ միայն կդժվարացնեն փոքր ու վարչական ապառակ չունեցող կուսակցությունների կյանքը, այլ իսկապես արդյոք նաև կկանխարգելեն խոշոր եւ իսկապես այդպիսի խախտումների գնալու կարողություն ունեցող կուսակցությունների կողմից այդպիսի խախտումներ թույլ տալը։ Հաջորդ հարցը ինձ համար սանկցիաների բլոկի հարցն է, թեև ես էլի դրանց վերջնական ձևակերպումները, երբ որ կհրապարակվեն այդ ժամանակ կանրադառնամ, իմ մոտեցումը հետևյալն է. որևէ կուսակցություն, որևէ կառավարող քաղաքական մեծամասնություն կամ որևէ, այսպես ասենք, գործադիր իշխանության մարմին, որովհետև նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը լինելով թեև սահմանադրական կարգավիճակ ունեցող, այսպես ասած, անկախ կարգավիճակ ունեցող մարմին, ինքը համարվում է գործադիր իշխանության մաս, որովհետև դատական չի եւ օրենսդիր չի։ Որևէ երկրում հեշտ բան չի ու հեշտ որոշում չի ինչ որ մեկի գործունեությունը արգելելը, փակելը կուսակցությունը։ Եվ երբ որ քո սանկցիաները գրած են կարող է արգելափակվել, կարող է կասեցվել, դա ուղիղ պատասխանատվություն է դնում տվյալ կառույցի, նրա ղեկավարի կամ եթե կոլեգիալ անդամների վրա կայացնել որոշում, որը կարող է մեկնաբանվի ինչպես օրենքի գերակայության, այնպես էլ հակաժողովրդավարականության տրամաբանության մեջ։ Եվ երբ որ հայեցողության լայն դաշտ է թողնվում սանկցիաներում, ինչը եղել է եւ կա հիմա գործող օրենքով, որ կարող է արգելափակվել, նույն ասենք աբսուրդը, եթե կուսակցությունը երկու ընտրությունների չի մասնակցում, նրա գործունեությունը կարող է արգելափակվել գործող օրենքի մասին եմ ես հիմա խոսում, ասենք կարող են որ նա հիմա երկու անգամ չի մասնակցել, ոնց ենք որոշում, այս մեկին արգելափակվում է, այն մեկինը չի արգելափակվում։ Եվ ես կարծում եմ, որ սանկցիաները պետք է մաքսիմում ձևակերպվեն այնպես, որ իրանք իրավունքի ուժով ծագող հետևանքներ լինեն, խախտումն արձանագրելու փաստի անխուսափելի հետևանք եւ կախված չլինեն որևէ մարմնի հայեցողական որոշումից հիմա այս դեպքում այդ սանկցիան կիրառենք թե չէ։ Այս այն ամբողջությունն է, որը կարծում եմ եթե դուրս էլ չի մնացել, ապա որոշ առումով այնքան էլ միանշանակ ու հստակ չի ձևակերպված ֆինանսավորման բլոկում, ավելի լայն շրջանակ դուրս չեմ գա օրենքի քննարկման, որովհետև այսօր ֆորմատը չի։